Arachi, Hans the Whale, Hamaket Whale, Kotar Whale, Viradarna Ansial, Tepika Katsu, Vujaro Roach, Deli, Zeroyatsum, Kakatsu Unesetkum, Kechvats and Rutsune, Hamakar Kvats Korupsayev Kashara Kerutsun, Ein Garsha Hot Shahicha, Boris Mia Gilkatabumed Artagata, Yevier Krort. Չեղքել հուսահատության շղթան, դուրս գալ հոգեբանական փակուղուց, շտկել մեջքը, անհոգնում, առանց դադարելու, շարունակել անհրաժեշտ բարեփոխումները, և քայլ առ քայլ, աղյուս առ աղյուս, կառուցել Հայաստանի ապագան, և այդ ապագան, հաստատապես կա, ընտրությունն էլ միանշանակ է, ապագա կա, ապագա կա, ապագա կա, շնորհակալ եմ. Շնորհակալ եմ. Մինչ ելույթի համար խոսքը վարչապետին փոխանցել է, մի կարևոր ուղերձ, սիրելի հայրենակիցներ, նոյեմբերի 9-ին Հայոց պետականության նկատմամբ ոտն ձգած մեր պետական ինստիտուտները խարխլել փորձող բոլոր քաղաքական ուժերը առաջիկա ընտրություններում պիտի ստանան զրո քվե, զրո։ Ոչ մի քվե մերժվածներին, ոչ մի քվե մերժվողներին, ոչ մի քվե պատվից խոսացող անպատիվներին, ոչ մի քվե նրանց սպասարկող արբանյակներին։ Եվ հիմա ելույթի համար հրավիրում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի թեկնածու, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Եվ նախ մի կազմակերպչական բնույթի հարց եմ ուզում անդրադառնալ։ Այս մեր հանդիպումից հետո անմիջապես ես գնալու եմ ուղիղ եթերում մասնակցելու խորհրդանական արտահերթ ընտրությունների բանավեճին և հույս ունեմ այնտեղ տեսնել այս ընթացքում մեր մասին ամենաակտիվ հոխորտացողներին, յաթաղան պտտողներին, եկեք և ուղիղ եթերում կանգնենք ժողովրդի առաջ և ցույց տանենք, թե ով է, ով որտեղից է գալիս և ուր է գնում։ Սիրելի ժողովուրդ, սիրելի ժողովուրդ, նախընտրական քարոզարշավի այս 10 օրերի ընթացքում, ահա, մենք շրջեցինք մեր Հանրապետության
բոլոր անկյուններում մենք եղանք բոլոր մարզերում կարճ ու երկար պլանավորված ու չպլանավորված հանդիպումներ ունեցանք բոլոր մարզերի 75 բնակավայրերում ներառյալ մայրաքաղաք Երևանում շփվեցինք տասնյակ հազարավոր մեր քաղաքացիների հետ Նախընտրական քարոզարշավը ընդունված է դիտել որպես հոգնեցուցիչ մի մրցավազք, որ սովորաբար սկսում են ոգևորված և ավարտում հյուսված։ Այս քարոզարշավը սակայն լրիվ հակառակ դրամաբանություն ունեցավ մեզ համար։ Նախորդ 8 ամիսների դժողքի ճանապարհը Նախորդ 8 ամիսները դժողքի ճանապարհ էին մեզ համար Նախընտրական քարոզարշավ մենք մուտք գործեցինք պատերազմի ետ պատերազմական դժողային ճանապարհից հյուծված անեծքների ու հայհոյանքների, սպառնալիքների ու հոխորտանքների, դավադրությունների ու դավաճանությունների անվերջանալի թվացող շարքից խոցոտված։ Այս վիճակում մենք դուրս եկանք քարոզարշավի և փարվեցինք Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Եվ ժողովուրդը մեզ ընդունեց, այնպես, ինչպես ընդունում են պանդխտությունից կամ գերությունից վերադարձած հարազատին։ Հազարավոր մայրեր, հազարավոր մայրեր, մեզ գուրգուրեցին հարազատ մորպես, հազարավոր հայրեր մեզ ուշ տվեցին հարազատ հոր նման, հազարավոր քույրեր մեզ թև տվեցին հարազատ քրոջպես, հազարավոր եղբայրներ մեզ թիկունք եղան հարազատ եղբոր նման, Հազարավոր երեխաներ մեզ խինդ ու երջանկություն պարգևեցին հարազատ զավակի նման։